Կոնդրոլ մետրեր տրասածը չույն մոսմենը ասև է շագիզլետ ռադիոցնոբզը եվ եմ ոտխմոզը թրամետի։ Սուստատ էրդկուրաշի Սամխեդրո սավոլ դեպուլոր Սամսախուրշի գացվավ այիցղեպա։ Պրեզիդենտիս վրձանեպիս Սամխեդրո Կոնտրակտ ձե այխանուս իսպիրեմի ռոմրեմիս մասկ ավս ուկե շերեղը ուզալեպշի գացրովոլի։ Որյածես թերտմեծել թավդացիս Սամինիստո շեի արղը ուզալեպշի գասացով մոգալակիտար ավոդենումա Սավդացիս ադա ուսապտխոյապի սագիտխեպշի Սամունկալոքոս ապջոստեղուլի թեղուն ակուբարդիամի իչնովսում կասացովի կոնդիգենտի զրդա շեսածլու ավղանիչի կարտվելի կոյդանակովը բիս ռավոդենովի զրդա սուկավ շիրդ Այությունը բելիրով թալդեցուս Սամինիստրոս ախամը խանդղանելովամ գասցես պասուխի թուրամ գանապիրով այս դա ամասներթեց վիծոտը դրատ այմեցի եպ ձյաս հավոպարեք։ Կլևարեպի ասևի արգամորից խավենդում կարտոլի ծովամդելեպիս ռավոդենումի զրդա շեմոտ գոմազեր ուրսետիս միր դագեկնում սավլեպս կավկաս որիեցես թորմեց ուկավ շերդեպոտես։ Սա պարլամենտա ումրոլիսովիս տեվրին ուգզար ծիկլավորի Սոյամդելևիս գացովա ամդղ էպշի դայիցղովա գացովիս պրոցեսի դիտմարդոլովիս օրգանով զախմարեպա շինադասակութը Սամինիստրով ապմողջես։ Արմիաշի գացովա թխութմետի թխործի էլովա։